Թուրքիայի նախագահը իր ռուս եւ ուկրաինացի պաշտոնակիցների հետ պատրաստվում է քննարկել հացահատիկի միջանցքի հարցը։ Անկարայում մարդու իրավունքների ապագան 21-րդ դարում օմբուդսմենների միջազգային ֆորումի ժամանակ ասել է Թուրքիայի օմբուդսմենը։ Պուտինի եւ Զելենսկու հետ Էրդողանը հեռախոսազրույց կունենա։ Համաժողովի ժամանակ Ռուսաստանի եւ Ուկրաինայի օմբուդսմենները հանդիպում են ունեցել, որից հետո էլ եռակողմ քննարկում Թուրքիայի օմբուդսմենի մասնակցությամբ։